Ողջ են սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, այսօր ես պատրաստելու եմ շատ համեղ վիտամիններով հարուստ ոսպով աղցան։ Մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Նախապես արդեն խաշել եմ ոսպը երջերով, լվացել եմ։ Ինչու երջերով, եթե սառը ջրով ենք լվանում ոսպը, ապա կտեսնեք, որ անմիջապես ծիլեր են առաջանում վրան։ Դրա համար պետք է լվանալ երման ջրով, որից հետո խաշել արդեն եռացրած ջրի մեջ մի փոքր աղով։ Ոսպը դրեցի մի կողմ, արդեն քամել եմ քամիչով, ջուրը հեռացրել եմ վրայից եւ ինչպես տեսնում եք, կտրատում եմ կարմիր սոխը։ Եթե չունեք ձեռքի տակ կարմիր սոխ, կարող եք կտրատել սովորական սոխ կամ կանաչ սոխ։ Օգտագործում եմ չերի տեսակի լոլիկներ, կտրատեք ինչպես որ հարմար եք գտնում։ Կանաչիներից օգտագործելու եմ մաղադանոս եւ համե, եւ իհարկե այստեղ օգտագործելու եմ նաեւ սպանախի թերթիկներ։ Առանց եփելու հում վիճակում շատ-շատ համեղ է, եթե չեք փորձել, անպայման փորձեք։ Ահա, տեսեք։ Սիրելիներ, այս ընթացքում ուզեմ հիշեցնել, եթե դուք դեռ բաժանորդագրված չեք իմ ալիքին, կարող եք դա անել հիմա սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Եվ ինձ մնում է, որ համեմ եմ համեմունքներով, ավելացնում եմ աղ, կարմիր աղացած պղպեղ, սև աղացած պղպեղ, մի փոքր խնձորի քացախ և իհարկե ձիթապտղի յուղ։ Հիմա այն կխառնեմ և կմատուցեմ։ Հավանելու դեպքում կարող եք սեղմել լայք, մեկնաբանության բաժնում գրել ձեր կարծիքը։ Ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Ցտեսություն, լավ մնացեք։